Սիրելի բաժանորդներ, հիմա խոսելու եմ, թե որքան մեծ հրաշքներ են գործում ջուրը, քացախը և սոդան։ Ինչպես հայտնի է, քացախը նպաստում է օրգանիզմից ավելորդ հեղուկի հեռացմանը և ճարպերի քայքայմանը, չէ՞ որ հիանալի միզամուխ է և արագացնում է նյութափոխանակության ամբողջ գործընթացը։ Քացախը և սոդան վաղուց հայտնի բաղադրամասեր են, դրանք ավանդաբար օգտագործվում են տարբեր նպատակների համար։ Շատ արդյունավետ են միևնույն ժամանակ թանկ չեն և ցանկացածի տանը միշտ էլ կա։ Ինչով է օգտակար քացախն ու կերագրի սոդայի խառնուրդը։ Խառնելով խնձորի քացախն ու սոդան մենք ստանում ենք կրկնակի արդյունք։ Միևնույն ժամանակ յուրաքանչյուր բաղադրիչն առանձին ունի առողջության համար բազմաթիվ առավելություններ։ Սոդան քացախի հետ ունի pH հակադիր հարաբերակցություն, իսկ դա նշանակում է, որ կարելի օգտագործել այդ երկու տեղամիջոցը միասին։ Այդպիսով մենք կապահովենք օրգանիզմի բոլոր անհրաժեշտ նյութերը, քանի որ pH անհավասար կշռությունն օրգանիզմում կարող է ստեղծել թթվային միջավայր։ Ի դեպ, միայն սոդայի երկարաժամկետ օգտագործման ժամանակ, եթե այրոց կա, կարող է վնասել առողջությանը, քանի որ կարող է փոխվել ստամոքսաթթվի pH մակարդակը և այդ ժամանակ մարսողական համակարգը լավ չի գործի։ Խնձորի քացախի օգտակար հատկությունները։ Խնձորի քացախը հիանալի տեղամիջոց է, որն ունակ է մաքրել օրգանիզմը, միևնույն ժամանակ վերականգնել վիտամինների և հանքային նյութերի անհրաժեշտ քանակը։ Այն պարունակում է A և B վիտամինները, անփոխարինելի ճաշպային թթուներ և այնպիսի հանքանյութեր, ինչպիսիք են կալցիումը, ֆոսֆորը, կալիումը, մագնեզիումը, ծծումբը, ցինկը, երկաթը։ Ամենակարևոր օգտակար հատկությունները։ Շնորհիվ ծծմբի պարունակության խնձորի քացախը նպաստում է օրգանիզմից թունավոր նյութերի հեռացմանը։ Օգտակար ազդեցություն ունի լյաշտի վրա, նպաստելով ճարպերի քայքայմանը։ Կանխում է միզուղիների և երիկամների փոշփոխումը, արագացնում է նյութափոխանակությունը և վերացնում է ավելորդ ճարպը։ Խնձորի քացախը հիանալի միզամուխ է, ինչը նպաստում է օրգանիզմից ավելորդ հեղուկի հեռացմանը։ Շնորհիվ վիտամինին պաշտպանում է աչքերը չորանալուց, կարգավորում է մարսողության գործընթացը։ Քացախը շատ օգտակար է այրոցի, ստամոքսի ծանրության և այլ խնդիրների դեպքում։ Պայքարում է փոշկապության թեմ, կարգավորում է աղիքային ֆլորան, նվազեցնում է լնդերի փոշփոխման հնարավորությունը, իջեցնում է խոլեստիրինի մակարդակը, թեթևացնում է կոկորտի ցավը և հազը, հանքանյութերի մեծ քանակության շնորհիվ կանխում է մկանային ձգվածությունը, լավացնում է մազերի և մաշկի որակը, նվազեցնում է ցանկացած տեսակի քարերի գոյացման ռիսկը, պայքարում է ստամոքսի բարձր թթվայնության դեմ, կանխում է ստամոքսի խոցի առաջացումը, բուժում է միզուղիների փոշփոխումը, կանխում է ատամների հետ խնդիրները։ Ինչպես պատրաստել այդ հիանալի տեղամիջոցը։ Կատարյալ է համարվում հետևյալ բաղադրությունը։ 1 բաժակ գոլ կամ տաք ջուր, 1 ճաշիկ կտալ խնձորի քացախ, մի քիչ սոդա։ Կարևոր է, որպեսզի օգտագործենք էկոլոգիապես մաքուր քացախ, որպեսզի այն արդյունավետ լինի, չպետք է լինի պաստերիզացված, այդ դեպքում այն կպահպանի իր բոլոր օգտակար հատկությունները։ Ինչպես օգտագործել նման տեղամիջոցը? Կարելի օգտագործել օրական 1-ից 3 անգամ 1 բաժակ, և կարևոր է, որպեսզի միշտ խմենք դատարկ ստամոքսին ուտելուց 1 ժամ առաջ։ Եթե ցանկանում եք մաքրել ամբողջ օրգանիզմը, ապա պետք է խմեք 1 բաժակ ուտելուց 1 ժամ առաջ։ Այսքանը, ինչ ուզում էի ձեզ հետ կիսվել սոդայի մասին։ Սիրելի բաժանորդներ, ես ևս էլի տեսանյութեր ունեմ, 17 օգտակար հատկություններ, 20 օգտակար հատկություններ կան, որ հիշում եմ սոդայի մասին, թե սոդան ինչպիսի հրաշքներ է գործում։ Եթե կարող եք ժամանակ տրամադրեք և այդ մյուս օգտակար հատկությունների մասին նմանապես կիմանաք։
Եթե այս թեման ձեզ դուր եկավ, դնում եք լայք։ Եթե դուք բաժանորդակրված չեք այս հարկին, պարտադիր բաժանորդակրվեք, որպեսզի ոչ մի օգտակար տեսանյութ բաց չթողնեք։ Եվ անպայման սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի ցանկացած նոր տեսանյութ առաջինը դուք ստանաք։ Հաջողություն ձեզ։